Ողջույն, ում չեմ տեսել բարև, ում տեսել եմ նորից բարև։ Տենց ընկնում ա, որ մեզ հետ քայլող ժողովրդին էլ չեմ, օրը մի քանի անգամ բարև եմ տալիս, բայց այդ շատ մարդկանց հետ շփվելու առանձնահատկությունը։ Ես ուզում եմ անդրադառնամ վերջին մի ժամ, մի ժամվա, յա, էլ իմ ավտոն են ուր են տանում։ Չէ, այն բանի սրտիկներով ավտոյից է։ Մոռացել էի ավտոների մասին։ Բարև ձեզ, բարև ձեզ, լավ եք։ Ուզում եմ վերջին մի ժամվա իրադարձությունների մասին պատմեմ, որովհետև ճիշտը որ ասեմ, տենց ընդգծված ընդդիմադիր հայացքներով ընտրողների վերջին օրերին տենց շատ չենք հանդիպել։ Այսօր երկու տենց դեպք եղավ, որ իհարկե հանդիպել են, գուցե մարդիկ չեն արտահայտվել։ Իմիջիայլոց 2021 թվականի համար իրադրությունը փոխվել, որ հիմա մարդիկ, չգիտեմ ինչն է, բայց իմ կարծիքով նրանից չի, որ ինչ որ տենց բաներ կա, այլ մթնոլորտն է ընդհանուր փոխվել։ Մասը շատ մեծ էմոցիայով եւ ոգևորությամբ մեզ ընդունում, դիմավորում է շնորհակալության խոսքերով, մյուս մասը վերադառնում է այն թեմային, որը դեռ 2021 թվին կար, մեզ հող հանձնելու, հող տալու, դավաճանելու եւ այլն, եւ այդ տրամաբանության մեջ։ Եւ մեր վերջին հարգելի Գրիգորյան էր ազգանունը, եթե չեմ սխալվում, մի քիչ երկար, մի պահ նույնիսկ էմոցիոնալ զրույց ունեցանք։ Ես իրեն ասացի հետեւյալը, օրինակ, այս ճամփորդությունը, այս շատ կարևոր է, որ մենք հասկանանք իր բոլոր նրբություններով։ Սկսած իմ այն հայտարարությունից, որ ես արել եմ, որ Արցախը Հայաստան է եւ վերջ, եւ իմ այն հայտարարությունը, որ Ղարաբաղի հարցը, Ղարաբաղի շարժումը պետք է չշարունակել։ Եվ երբ որ երկրորդ խմբի, առաջին խմբի են մարդկանց, ովքեր ինձ մեղադրանքներ են ներկայացնում, ես իրանց ասում եմ եւ արձագանքում եմ հետեւյալ կերպ։ Առաջինը, իմ հայտարարությունը նրա մասին է եղել, որ ես ամբողջությամբ եւ լիարժեք կերպով նվիրված եմ եղել այդ գաղափարին, եւ ես գնացել եմ նրա հետևից։ Բայց ես միշտ այդ օրինակն եմ բերում, ու դա շատ լավ օրինակ է։ Իմիջիայլոց իմ կյանքում տենց ֆիզիկական օրինակ էլ ա եղել, եւ այդ օրինակը շատ տպավորվել է։ Երբ որ մի ժամանակ, դա երբ էր, երևի մի 20 տարի առաջ էր, հա, 20, հա, 20 տարի։ Եվ 35 տարի առաջ էր, մենք ընկերներով, այդ ընկերներին ճանաչում, Հայկն էր Ղալումյան, Վահեն էր Ղազարյան, Վահեն կար, Մանում անտառում, սարում մի տեղ անտառ կար, մենք որոշել ենք գնանք այդ անտառում ուղղակի զբոսնենք։ Մենք շատ ուզում ենք, որովհետև գիտենք, շատ թավ անտառ էր։ Մենք ընկերներով գնացինք, մտանք այդ անտառ եւ որոշել ենք, որ այդ անտառում բան անենք, զբոսնենք, գնանք զբոսնենք։ Երբ որ մտանք այդ անտառ, սկզբից քայլեցինք, դե անտառ ա, որովհետև եզրից մտանք անտառ, հետո զգացինք, որ այդ անտառը մթնում ա, օրը ցերեկով, առավոտ։ Ցերեկը ժամը 1-ն ա, մութ ա կատարյալ, կատարյալ մութ ա անտառում։ Եվ մենք երիտասարդ ենք, պարզ ա, ոչ մեկի դուխը չի երիքում, որ ասի՝ տղեկ, չլնող ա, էս ինչ եք անում, չէ, որովհետև այնտեղ պայմանավորվել ենք, բանը, տղայությունը բռնում ա, չէ, ոնց մեկը ասի, գիտես ինչ, պետք չի գնալ, բայց արդեն խոտը, խոտ չէ էլի, բուսականություն, զուգահեռ մեզնից բոյով ա, գետնին նայում ենք, ինչ-որ կենդանիների հետքեր ա, արդեն բանը խոնավ ա, հողը բանա, փխրուն ա, կոշիկներով մինչև բաները համարյա ոտերներս խրվում ա եւ այլն եւ այլն։ Եւ այն պահին, երբ որ ինչ-որ մեկ ասեց՝ հոպ, պետք է հետ դառնալ, ես չեմ հիշում ով էր այդ ասողը, մեր բոլորի մոտ սենց բան եղավ, լիցքաթափում, երևի նաև զսպեցինք, որ այդ ասողին չգրկենք եւ չպաչենք։ Բայց ի սկզբանե մենք իրար հետ որոշել ենք, որ մենք պետք է գնանք այդ անտառը, որ պետք է գնանք այդ անտառով անցնենք։ Ես այս պատկերը ինչի համար եմ ներկայացնում։ Այսօր կա էական չի հարաբերակցությունը։ Երկու խումբ մարդիկ հիմնականում, որոնք արտահայտվում են։ Մի խումբը, որ ասում է՝ Ղարաբաղը տվիր, հողերը տվիր, էս տվիր, ինք տվիր, այն մի խումբն է, որ տենում է գրկում, փաթաթվում, պաչում է, ասում է՝ շնորհակալություն, շնորհակալություն, շնորհակալ։ Էս այդ նույն երևույթն է, որ այնուամենայնիվ այդ շնորհակալությունը ինչի համար է, որովհետև մարդիկ արձանագրում են, ես այնտեղ են տղայի հետ խոսում էի, ուզում էի ասեի, մի հատ բանի բառ կար, այդ բառի վրա տենց կանգնեցի, չուզեցա ասել, ես այդ բառը ճիշտն ասած համարժեքը գրական հայերենի չեմ էլ գտնում, բայց էական չի։ Այդ էմոցիան նրա համար է, որ եղել է մարդ, որը ասել է՝ հոп, ժողովուրդ, հոп։ Ես ամենաշատն էի ուզում դա, ես ամենաշատն էի նվիրված այդ անտառի միջով անցնելու եմ մյուս կողմը հասնելու գաղափարին, բայց հոп, մենք պետք է հետ դառնանք, մենք պետք է կանգնենք։ Այդ բոլոր էմոցիաները դրա մասին են։ Այո, կենսաթոշակ, այո, առողջության ապահովագրություն, բայց մարդկանց էմոցիաները, հատկապես մայրերի եւ կանանց, ովքեր չեն, չունեն տենց խնդիր, որ չարտահայտեն, որ մեկը չմտածի, ասի՝ վայ, գիտես, էս ինչ է տենց մտածում։ Եվ էս է ամբողջ խնդիրը, էս է ամբողջ խնդիրը։ Եվ այդ բոլոր էմոցիաները, որովհետև 8 տարի է անցել, վերջ այսքան բանի միջով ենք անցել։ Սկզբունքորեն, եթե այն պատերազմի եռագլուխ կուսակցության նարատիվները ճիշտ էին, այսօր մեր դա բան են անում, արտահայտվում են, ասում են, ոնց էսի բանի, այս վարչապետը Հայաստանի թաղերում, բնակավայրերում եւ այլն, գյուղերում ընդունում են, ոնց, էս ոնց են ընդունում։ Հենց դրա համար, որ մարդիկ գիտեն, որ նախ մենք այդ ճանապարհին եւ անկեղծորեն հավատացել ենք, նվիրված ենք եղել, ոչ մի բան չենք խնայել, ոչ մի բան մենք չենք խնայել, ոչ մի բան։ Մենք մեր զավակներին եւ ընտանիքի անդամներին չենք խնայել, բայց երբ որ մենք տեսել ենք, որ վերջ արդեն հարց է դնում, հարցը, երբ որ մեր աչքերը բացվել են, մենք առերեսվել ենք այդ իրականության հետ եւ կանգնել ենք եւ ասել ենք՝ ժողովուրդ, պետք է կանգնել, ժողովուրդ, պետք է կանգ առնել։ Պետք չի երազել ուրիշ հայրենիքի մասին, որովհետև մեր երազանքների հայրենիքը այլևս գտնված է, եւ այդ հայրենիքի անունը Հայաստանի Հանրապետություն։ Եվ մեկը ինչ էլ ասենք, ինչ էլ ասենք, չի ստացվում, ժողովուրդ, չի ստացվում։ Դուք վկա եք, որ ես խորհրդարանում, ազգային ժողովում ամեն տեղ ասում եմ, պետք է տա դուրս գալ այդ նախկին, ներկա եւ այլն եւ այլն այդ բաների, չեն, չի ստացվում, ժողովուրդ։ Այդ նախկին ներկան, այդ բանը, այդ Սերժը, Ռոբը, Լևոնը, իրանց օլիգարխները, այն բելառուսցի են, մեկի անունը Գագոյա, մեկ, այդ դրանք քաղցկեղի նման կպած են, դրանց վիրահատական եղանակով պետք է մեր իրականությունից կտրել, հեռացնել։ Վիրահատական եղանակով չի լինում, չի ստացվում այլ կերպ։ Եվ մենք պետք է գնանք այդ ճանապարհով։ Եվ պետք է գնանք։ Հա, մարդիկ այսօր մեզ էլ են ասում։ Ընդ որում էդ էլ է շատ հետաքրքիր ֆենոմեն է։ Մեզ ասում են, ա, դուք ասում եք թալանածը հետ կբերեք, էս կանեք, էդ կը, նախ մենք թալանած լիքը բան, ես ձեզ կոնկրետ ասում եմ, ֆինանսների նախկին նախարար Խաչատրյան Գագիկի տունը Միացյալ Նահանգներում վաճառվել է, վաճառվել է ինչ որ գնով, Միացյալ Նահանգները ինչ որ մի տոկոս պահելու է, մնացածը փոխանցելու է մեզ։ Եվ դա պրոցեսի մեջ է։ Մենք միլիարդների եկամուտ գողացած արդեն հետ ենք բերել։ Ժողովուրդ ջան, հեղափոխությունից հետո Հայաստանի Հանրապետության պետական բյուջե լրացուցիչ մտել է 6.6 միլիարդ դոլար։ 6.6 միլիարդ դոլար։ Այդ բա որ, այդ այն գումարն է, որ դրանց գրպանն է գնալիս եղել։ Բա մի օրինակ բերեմ, մի օրինակ բերեմ։ 2020 Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը 2018-ից 2025 թվականը 300 միլիարդ դրամով ավել հարկ է վճարել, քան նախորդող նույն 8 տարվա ընթացքում։ Այսինքն էլ 300 միլիարդ դրամի մենակ ավել եկամուտ է եղել։ Բա հիմա դուք հաջորդ հարցը կտաք։ Կասեք, բա այդքանը ի՞նչ է եղել։ Բա այդ 6.6 միլիարդը ո՞ւր է։ Բա այդ 300 միլիարդը ո՞ւր է։ Մենք տարբեր ծրագրերով, ժողովուրդ, մի միլիոն, մեկ ու 1.4 տրիլիոն գումար վերադարձրել ենք Հայաստանի քաղաքացիներին։ 1.4 տրիլիոն գումար։ Ո՞նց ենք վերադարձրել։ Վերադարձրել ենք կենսաթոշակների ավելացմամբ։ Վերադարձրել ենք եկամտային հարկով։ 54 հազար ընտանիք 2018 թվականից էս կողմ տան բնակարանի տեր ա դարել եկամտային հարկի վերադարձի եւ այլ ծրագրերի շնորհիվ։ Երրորդ եւ յուրաքանչյուր հաջորդ երեխային մինչեւ 6 տարեկանը 50 հազար դրամ մենք նպաստ ենք տալիս, բա որտեղից ենք տալիս։ Բա գիտության ֆինանսավորումը կրկնապատկել ենք։ Բա այսօր Հայաստանում 700 հազար դրամ աշխատավարձ ստացող զինվորական կա, շարքայինի մասին է խոսքը։ 700 հազար դրամ աշխատավարձ ստացող ուսուցիչ կա։ Այսօր 300 դպրոց է կառուցվում երկրում եւ 500 մանկապարտեզ է կառուցում երկրում։ Մենք այս ընթացքում հաշվել էի, այդ թիվը մոռացա, ինչքան, 1 միլիարդ դոլարի մոտավորապես մեր բաներում, մեր համայնքներում ներդրումներ ենք արել։ Գյուղեր կան, որ իրանց պատմության ողջ ընթացքում մի հատ բարեկարգ փողոց չեն ունեցել, մի հատ գյուղ, տասնյակ գյուղերի տասնյակ բնակավայրեր բարեկարգ փողոցներ ունեն, բարեկարգ փողոցներ։ Բայց միևնույնն է, այդ պրոցեսը շարունակվում է եւ շարունակվելու է, բայց ես նաև ուզում եմ ընդունել եւ խոստովանել, որ այդ պրոցեսները չեն գնացել այն ծավալով եւ այն ինտենսիվությամբ, ինչ որ մենք ի սկզբանե ակնկալում էինք։ Ինչի՞։ Որովհետեւ դիմադրություն ա եղել, բա այդ մարդիկ ով ա 6.6 միլիարդ դրամ, 6.6 միլիարդ դրամ դոլար կորցնելը հեշտ ա։ Հեշտ ա։ Բա այդ մարդիկ, այդ մենք մաֆիայի դեմ ենք պայքարում, ժողովուրդ ջան։ Մաֆիայի, բայց ես ուրիշ միտք էի ասում։ Մեզ ասում են, դե դուք ասցիք վերադարձրեք, չեք վերադարձրել պատշաճ։ Եվ մեզ քննադատում են դրա համար։ Եվ գիտեք ովքեր են քննադատում։ Էլի այդ պատերազմի եռագլուխ կուսակցությունը եւ նրանց սատելիտները, որոնցից ոչ մեկը չի ասում, ես իմ նախընտրական ծրագրում կներառեմ կետ, ես ավելի լավ ապօրինի գույքը կվերադարձնեմ։ Մեզ քննադատում են, որ մենք լավ չենք վերադարձրել, բայց իրանցից ոչ մեկի ծրագրում չկա այդպիսի կետ, որ մենք ավելի լավ կվերադարձնենք։ Եվ հետևաբար նրանք ուզում են ջարդեն այդ համակարգը, բայց չեն կարող, որովհետև արդեն նախադեպային վճռով մենք վճռաբեկ դատարանի որոշում ունենք։ Բայց միևնույնն է բոլոր դեպքերում, ժողովուրդ ջան, այս առաջիկա ընտրությունները ամենակարևոր իմաստով մի բանի մասին են, մի բանի, որից բխում է նաև մեր մյուս խոսույթները եւ մյուս ասելիքները։ Ամենակարևոր նորությունը, էլ եմ ասում, ես կարող եմ խոսել երկար դպրոցների մասին, մանկապարտեզների մասին, գիտության մասին, բանակի մասին, ի դեպ բանակի մասին։ Բանակի մասին շատ կարևոր մի բան կա։ Ես ուզում եմ Հայաստանի, կարող է չափազանցություն հնչի ասածս, ես ուզում եմ Հայաստանի բոլոր քաղաքացիներին կոչ անել, որ մայիսի 28-ին, ժամը ճիշտ է չեմ հիշում, բայց մայիսի 28-ի առավոտից գան Հանրապետության հրապարակ եւ տեսնեն այն զորահանդեսը, որը տեղի է ունենալու։ Որովհետեւ շատ բաներ, որ մենք այս ընթացքում խոսել ենք, ով որ լրացուցիչ հարցեր ունի, այդ զորահանդեսը շատերիդ պատասխանը տալու է։ Եվ ընդ որում ես ասել եմ, հանձնարարել եմ, որ զորահանդեսի այդ սպառազինությունը ոչ թե գալու է հրապարակով տա կտրի անցնի գնա, այլ ասել եմ, որ այդ սպառազինությունը պետք է մտնի, գնա Տիգրան Մեծի պողոտայում մինչև երևի կձգվի, մինչև երկաթգծի կայարան, չգիտեմ, ինչքան որ կձգվի։ Իհարկե երկու կողմից մենք կունենանք բաներ, որ մարդիկ շատ չմոտենան, այն որ բաները, Արգելապատներ։ Արգել այն հանրահավաքներին բանին, որ մարդկանց սամ կդնենք, եւ ես հանձնարարել եմ, որ թողեն այդտեղ, որպեսզի քաղաքացիները գան, նայեն, տեսնեն եւ գնահատեն։ Բայց ես ուրիշ կանխատեսում ունեմ, ես այդ թեմայով պաշտպանության նախարարի հետ եմ խոսել, ասել եմ եւ նաեւ էկոնոմիկայի նախարարին եմ այն օրը ասել, պարոն Պապոյան, որ մեր բոլոր ռեստորաններին եւ սրճարաններին, Երևանի փոքր, մեծ կենտրոնի եւ բոլորի, ասեք, որ այդ օրվան լավ պատրաստվեն, որովհետեւ իմ համոզմունքն է նա, որ մարդիկ այդ զորահանդեսը տեսնելով, բոլորի մոտ ցանկություն է առաջանալու գնալ քեֆ անելու։ որովհետև նրանք տեսնելու են, նրանք տեսնելու են բոլորովին ուրիշ բանակ։ Բայց նաև, որպեսզի մենք բանակը դարձնենք խաղաղության և ոչ թե պատերազմի գործիք, մենք ասում ենք նաև, որ Հայաստանի Հանրապետության բանակը Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի պաշտպանությունից դուրս ուրիշ որևէ խնդիր չունի լուծելու։ Մենք սա պետք է արձանագրենք որպես ժողովրդական պետական պայմանավորվածություն, որ մենք բոլոր հնարավոր միջոցներով մեր պաշտպանունակությունը կբարձրացնենք, բայց մենք Հայաստանի ինքնիշխան սահմանից այն կողմ ռազմական խնդիրներ չենք ունենալու, մենք ագրեսիվ քաղաքականություն չենք վարելու, բացառությամբ այն դեպքերի, երբ որ միջազգային ագրեսիվ էլի չի լինելու, իսկ բանակը մեր երկրի սահմանից դուրս կգա բացառապես այն դեպքերում, երբ միջազգային պայմանագրերի հիման վրա մենք այսօր էլ ենք խաղաղապահ առաքելությունների ենք մասնակցում, Լիբանանում ենք մասնակցում, Կոսովոյում ենք մասնակցում և այդպես շարունակ։ Բայց նույնիսկ սրանով հանդերձ, այս ընտրությունների ամենակարևոր ասելիքը դա չի։ Այս ընտրությունների ամենակարևոր ասելիքը և իմ այսօրվա ամենակարևոր ասելիքը, որ ես ուզում եմ Հայաստանի քաղաքացիների հետ կիսել, հետևյալն է, որ Հայաստանի Հանրապետությունում, ժողովուրդ ջան, հաստատված է խաղաղություն, ինչի առիթով ես ձեզ բոլորին շնորհավորում եմ։ Բայց այսօր նաև շատ է խոսվում նրա մասին, ասում են հիմի այդ խաղաղությունը կա, չկա, վստահելի է, վստահելի չի, իրական է, իրական չի։ Ես մեր խաղաղությունը 9 ամսեկան է և 9 ամսեկան խաղաղությունը ես համեմատում եմ 9 ամսեկան երեխայի հետ։ 9 ամսեկան երեխան կա, թե չկա։ 9 ամսեկան երեխան իհարկե կա։ 9 ամսեկան երեխան, եթե որևէ մեկի ընտանիքում 9 ամսեկան երեխա կա, այդ 9 ամսեկան երեխան այդ ընտանիքի ամենակարևոր անդամն է, ամենակարևոր անդամը, բոլորի ուրախության և երջանկության աղբյուրը։ Եվ այն մթնոլորտը, որ այսօր Հայաստանում կա, այսօր Հայաստանում ուրախության մթնոլորտ է։ Այդ 9 ամսեկան երեխայի խաղաղության բերած ուրախության մթնոլորտն է։ Բայց ես նաև ուզում եմ ասեմ շարունակությունը, ինչ տեղի կունենա 9 ամսեկան երեխայի հետ, եթե մենք նրա նկատմամբ խնամք չտանենք։ Նա չի մեծանա, նա չի զարգանա, նա չի ապրի։ 9 ամսեկան երեխան չի կարող մնալ առանց խնամքի, առանց հոգատարության։ 9 ամսեկան խաղաղությունն էլ չի կարող մնալ առանց խնամքի։ Եվ եթե ինչպես 9 ամսեկան երեխան ունի իր ծնողների և հարազատների հոգատարության կարիքը, 9 ամսեկան խաղաղությունը ունի իր ծնողների հոգատարության կարիքը, որովհետև այս խաղաղությունը Հայաստանի ժողովուրդն է ստեղծել իր տառապանքներով, իր զրկանքներով և իր նվիրվածությամբ իր պետությանը։ Եվ հետևաբար, 2026 թվականի, հայ իմիջիայլոց էդ էլ են ասում, ասում են, դե սա լավ խաղաղություն չի։ Այ մենք կգանք, պատերազմի եռագլուխ կուսակցությունն է ասում։ Ասում է, մենք կգանք, լավ խաղաղություն կհաստատենք։ Ասում է, մեր ժամանակ խաղաղություն էր, բա։ 2025 թվականը առաջին օրացուցային տարին է, երբ որ մենք զոհ և վիրավոր չենք ունեցել սահմանին։ Առաջին 91 թվից պատկերացնում եք, մի տարի չի եղել, երբ որ մենք զոհեր և վիրավորներ չունենանք։ Եվ այդ պատերազմի եռագլուխ կուսակցության բանը, եռագլուխ կուսակցության լիդերների պատկերացրած խաղաղությունը էդ է, որ իրանք իրանց կազինոներում ապրեն, սահմաններին տես դե 5-ով, 10-ով, և հիմա էլ իրանք այդ ստահակները, այդ հիմա էլ զոհերի թիվը, որտից են վերցրել, մեկը վերակենում են բանը, են ասել էի։ Մեկը 5000 զոհ, մեկը 7000 զոհ, այսինքն այդ արնախումներին քիչ է, հասկանում եք, քիչ է այն զոհերը, նրանք չեն կարողանում տանել, նրանք չեն կարողանում տանել։ Եվ ասում եմ, իրենց ժամանակներում այդ շարունակական ամենակարևոր առանձնահատկությունը էդ իրանց երեխեքը չեն եղել։ Իրանց երեխեքը չեն եղել զոհվողները։ Իրանց երեխեքը, ասում եմ, դիրքերում եւ սահմանում, բացի լուսանկարվելու համար անհրաժեշտ ժամանակահատվածից, 10 վայրկյան ավել չեն մնացել։ Հենա մի իսկ իրանց երեխեքը, հենա մեկը կա, եկել է մեծ-մեծ խոսում է, Բելառուսի նախագահին է պաշտպանում Հայաստանի Հանրապետությունում, որովհետև տղեն մի անգամ առաջնագծում չի կրակել, Կոտայքի մարզում կրակել է եւ հիմա փախած է, եւ բռնելու ենք, բերենք նստեցնենք, լակոտ չես փախնելու ոչ միտեղ, չես փախնելու, հերդ էլ քեզ չի փրկելու, հորողբերդ էլ, Ռոբիկ հորողբերդ էլ քեզ չի փրկելու, ոչ մեկ չի փրկելու։ Այ դուք տենց եք, դուք Ղարաբաղի մասին խոսում եք, դուք Ղարաբաղում մի հատ չեք կրակել, դուք կրակել եք Տեցի կռուգում, Երևանի կենտրոնում, Աբովյանում, Առինջում, գլուխներդ պատին կտակ, չոքեցրած, բոլորիդ բերելու եք պատասխանատվության։ Ծառուկյան Գագիկ, լեզուդ երկարել, այ ես քեզ ասում եմ, լակոտիդ, Բելառուսից վզից բռնած բերելու եք եւ բերելու եք դնել պատասխանատվության։ Մեկ էլ են գալուկացի մեկը կա, մեկ է Գագուն։ Ասում է մենք մեր ոչ մեկի ասածը, ասում է, չենք անի, իրանք ասում է մեզ ինչ որ կասեն։ Նախ լսեք երկուսդ էլ, որ մենք ուզենայինք, որ դուք բան անեք, դուք հլու հնազանդ անող եք, դուք կյանքում ինքնուրույն բան արած չկաք, դուք առանց ձեզ ասելու բան արած չկաք, ուրիշ բան, ձեզ թվում է հիմա ձեզ պապա եք գտել։ Որբ եք մնալու, որբ։ Նրանք ովքեր գտնում են, որ պապա են գտել, որբ եք մնալու, որովհետև Հայաստանի Հանրապետությունում պապա էլ, մամա էլ կարա լինի միայն Հայաստանի Հանրապետության ժողովուրդը եւ ուրիշ ոչ մեկ, ուրիշ ոչ մեկ։ Եվ հետևաբար դուք հնազանդ, բոլորիդ եմ ասում, ուրա, ով նայում են հիմա տարբեր տեղերում, դուք հնազանդ, հնազանդ ձևով գալու եք պապայի եւ մամայի մոտ, այսինքն Հայաստանի Հանրապետության ժողովրդի մոտ, դուք ուրիշ փախնելու տեղ չունեք։ Չեք փախնելու, որովհետև սեկտերը փակած է եւ փակած էլ մնալու է։ Չեք փախնելու ոչ միտեղ, ոչ միտեղ, այլևս ոչ մի հույս չունենաք, որ տարբեր տեղերից կարողանաք, չգիտեմ, ինչ որ հովանավորություններ ստանալ։ Այլևս ասում եմ, Հայաստանի Հանրապետ, բա որ ասում ենք մենք պետություն ենք ավելի քան երբևէ, ինքնիշխան ենք ավելի քան երբևէ, անկախ ենք ավելի քան երբևէ։ Ինչ նկատի ունենք։ Նկատի ունենք, որ Հայաստանի Հանրապետությունում պապայություն եւ մամայություն կարա անի միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, տղամարդիկ պապայություն, կանայք մամայություն։ Եվ հա ժողովուրդ, գիտեմ քննադատություն կա, գիտեմ քննադատություն կա, որ մինչև հիմի դրանք ինչի են պատժված չենք, ինչի են ազատության մեջ, ասեմ ժողովուրդ ջան, որովհետև 2018 թվականից մենք մի ֆրոնտով չենք պայքարել, մենք 23 ֆրոնտով ենք պայքարել, մենք բազմագլուխ մաֆիայի դեմ ենք պայքարել, եւ այդ բազմագլուխ մաֆիայի գլուխները կտրելով եկել ենք, մնացել է վերջին 3 գլուխը, վերջին 3 գլուխն է մնացել, այդ վերջին 3 գլուխը այս ընտրություններում պիտի կտրենք իրար հետ, պիտի կտրենք իրար հետ։ Եվ հետևաբար, եւ էլի եմ ասում, ժողովուրդ, նույնիսկ այս ամեն ինչով հանդերձ, այս ինչ որ ասեցի ամենակարևորը չի։ Ամենակարևորը հետևյալն է, որ 2026 թվի հերթական խորհրդարանական ընտրություններում Հայաստանի ժողովուրդը պետք է իր զավակին, իր 9 ամսյա զավակին խաղաղությանը պետք է տեր կանգնի։ Ձեր զավակին, ձեր զավակին պետք է տեր կանգնեք, ժողովուրդ ջան։ Դրա համար պետք է գնաք ընտրական տեղամասեր եւ քվեարկեք, քվեարկեք հանուն Հայաստանի, հանուն խաղաղության, հանուն ապագայի, հանուն պետության։ Եվ ուրեմն ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Բայց կարևոր է նաև արձանագրել ինչու ենք քվեարկում 16-ին, որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Շենգավիթին, Երևանին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին և կեցցե Հայաստանի Հանրապետությունը։